Սարե Կարապետյան, ձեր նկատմամբ կիրառված տնային կալանք խափան միջոցի ժամկետի հարցի քննարկման կապակցությամբ որևէ բան ցանկանում եք հայտնել։ Ցանկանում եմ, պատվարժան դատավոր, 13 ամիս առաջ ինձ առաջադրվեցին 3 մեղադրանք։ Մեկը մեր ձևով եկեղեցուն պաշտպանելու համար, որի համար ես հպարտ եմ, և երկու մեղադրանք, որոնք ես համարում եմ քննիչների և դատախազի կողմից իրավունքի հանդեպ խուլիգանություն։ Ուղղակի ես բացարձակ կապ չունեմ այն հարցերին, որոնց միջոցով ինձ մեղադրանք առաջադրում։ Այսինքն, պարոն Թարգմանյանի առաջին անգամ ես լսել եմ այս դատարանի դահլիճում, իսկ մի մեղադրանքը Ակսյուտինային այդպես էլ ես չտեսա։ Այսինքն, ինչի համար եմ ես մեղադրվում, ես այդպես էլ չհասկացա, արդեն 13 ամիս ու տասնյակ դատական նիստեր անցկացնելուց հետո։ Դրա համար ես գտնում եմ ավելի խորը դատարանը պետք է ուսումնասիրի այս հարցերը։ Ես գտնում եմ, եթե ես արժանի մեր ձևով եկեղեցին պաշտպանելու համար կալանք և բանտային խուց ու կալանքը կրելու համար, նորից եմ ասում, ես դրա համար հպարտ եմ։ Մնացածը ձեր որոշելու խնդիրն է, իմ փաստաբանները ամեն ինչ ներկայացրեցին, բայց ես ցանկություն ունեմ, որ հետագա նիստերի ժամանակ դուք ավելի խորը ուսումնասիրեք այս մեղադրանքը։